Aras Nikon Hayastan. Aras Nikon Hayastan. Aras Nikon Hayastan. Aras Nikon Hayastan. Они замолчали. Շուրջ 3 տարի ղեկավարելուց հետո Նիկոլ Փաշինյանը մեր երկրում աչքի է ընկել միայն անարդյունավետությամբ։ Քանդված պետական համակարգեր, բանակ, առողջապահական համակարգ, անվտանգային համակարգ, ի վերջո ջախջախիչ պարտությունը, նվաստաբջիջ համաձայնագիրը, ու դրանից հետո մենք կարող ենք ակնկալել Նիկոլ Փաշինյանի հետ որևէ հաջողություն։ Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Գեծ այն Հայաստանը, որ վան է գալու, բայց այդ Հայաստանը վստահաբար Նիկոլի հետ չի գալու, գալու է ազգային իշխանությունների հետ։ Անհաջողակ ղեկավարի հետ մենք չենք կարող կերտել այդ Հայաստանը։ Ուրեմն, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան։ Նիկոլ Փաշինյանը հայի տականքն է եւ պետք է անապահ հեռանա։ Նիկոլ Փաշինյանը այլ երբ չունի։ Նիկոլ Փաշինյանին կպարտադրենք մենք դա։ Նիկոլ Դավաճան, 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 ճանապարհը բաց եք ստեր։ Դուս եք, ապրել դուս եք։ Այդ սեկցիան բաց է, ով ասում է ասում։ Նիկոլ Սյոցկի Դավաճան,
Hayastanı Mekik! Hayastanı Mekik! Hayastanı Mekik! Hayastanı Mekik! Hayastanı Mekik! Orada mai tepki var kurdu.